Բարեգձես հայ ժողովուրդ սփյուլքայցուն արցախահայցուն հայաստանի հանրապետության քաղաքացիներ ուզում եմ ողջունել բոլոր հայ ժողովրդի բարեկամներին եւ պետություններին եւ մարդկանց ովքեր մեզ հետ են աջակցում են մեզ շնորհակալություն բոլորին խնդրում եմ ձեզ բաժանորդագրվել սիսվել լայքել որ ակտիվ աշխատի մեր YouTube-յան ալիքը Ստեփան Григорян YouTube-յան ալիքա։ Դուք տեսնում եք, ինչքան օգտակար է մեր համագործակցությունը, ինչքան լավ ենք զգում մենք դեզ հետ այն տենդենսները, որոնք աշխարհում գնում են։ Այսօր մենք կխոսենք շատ կոնկրետ մեկ հարցի հետ կապված։ Ականհայտ է, երեկվա փայլուն, փայլուն լուրից հետո ի՞նչfor Ադրբեջանը ստիպվացեր միացած նանգների ճնշման տակ խոստում տալ որ կազատի կա 32 ներ զինվորներ փայլուն լուր parze որ պետք է գնային զարգացումներ ադրբեջանը ստիպված էր դանել դա նաև դա դրա մասին խոսում են փորձագետները աշխարհով 1 նաև այթում ռուսաստանի ովքեր ստիպված են ասել այո Հայաստանը գնում է դեպի արևմուտք, Ադերբեջանը քծում է Ռուսաստանին, որը օգնեց Ադերբեջանի հանել Արցախից հայերին, անշնորհակալ Ադերբեջանը, որը ինքնն է սկսեց խաղեր տալ, առանց Ռուսաստանի պայմանավորվել Հայաստանի հետ, բայց այնուամենայնիվ այդ զարգացումները հուշում էին ինձ որ անպայման միուս օրը մենք պետք է ստանանք լուրջ լուրջ մեսիջներ ճնշման տակ Ալիևը ստիպված էր նա աջել ստիպած էր ինչ որ քայլեր անել որոնք շանս են բարձացնում խաղացան պայմանագիր կմքել միուս կողմից ինքը մաքսիմալը ուզում է ստանալ ականհայտ է դա էտ քաղաքականությունից ինքը չի հրաժարվում։ Ուզում է մաքսիմալ վստանալ պլաստալ սանկցիաներից կոպիտացած տակից դուրս գալ, քանի որ էթնիկ զտում է արը։ Ու ես չեմ թաքնում, սпасում է հեսա-հեսա կսկսի հեսա, քս խոսալ Իլխամ Ալիևը։ Ու խոսած։ Այսօր հրաապարակվեց իր, իր հարցազրույցը Եվրոնյուսին դրված։ Եվրոնյուս հերթալիքին դերված։ Շատ ուշագրավ բաներ նոր ստեր կամ նոր դեзинֆորմացիան տարել կան, բայց շատ պարզ երևում է ինքը ինչ է ուզում։ Չ Ու միշտ մենք նույն տենդենցն ենք տեսնում՝ սինխրոն աշխատանքը Թուրքիայի ու Ռուսաստանի ադրբջանանի հետ։ Ուրեմն, այսօր հրաապարակվեց EuroNews-ում իր խամալեվի ինտերվյուն մանրամասն մենք հիմա կուսումնասիրենք լրջագույն մեսիջներ էին այնտեղ Պաստորեն Ղարաբաղի հայերից պահանջվում է հրաժարվել իրենց ինքնությունից Հայաստանին հրաժարվել մի շարք շատ կարևոր սկզբունքներից միաժամանակ խոսեց Էրդողանը ու խոսեցին Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչները Որևան Էրդոգանը պայքից ցինխրոն աշխատանք է։ Էրդոհանը հարվածեց Ֆրանսիային։ Քննադատեց Սու Ֆրանսիային, որ Ֆրանսիան սադրանք է կատարում զենք տալով Հայաստանին։ Ինք ասում է, Հայաստանը այդ վիճակում է, որ ամեն ինչի պատրաստ է։ Ինչի՞ ենք դուք զենք տալիս, որ Հայաստանը բանակի։ Միշտերը խաղացան մենք մոտ են այաստանը կապիտուլյացիայի համաձայն է ես ཐարթմանում եմ երդոգանի ելույթը նորմալ ժողովրտաբարական լեզվի ժողովրտական լեզվի ու իր շատ կոշտ դիրքորոշում ֆրանսիայի նկատմամբ մեհադրանքներ ֆրանսիային նկատմամբ որ ինչ է որ ֆրանսիան մեզ աջակցում է խելքի բերել մեր բանակը զենք զինամթերք մեզ տալիս է շատ լուրջ Բաներ են դրանք։ Էրդոգանը չի ասում Իսրայելին, որ Իսրայել դու գեստալիզենք Ադերբեջանին։ Խաղցուն չիք ստացվում Հարավային Կովկասում, բայց Ֆրանսիայի մեգադրուն։ Նույն պայն հայտարարությունով հանդես եկավ Մարիա Զախարովան Ռուսաստանի արտգործնախարարությունում։ Իրանացին մենք ողջունում ողջու, ենք այս պայմանավորվածություններ ադրբիջան-հայաստան, բայց իմանացեք որ դա արվում է ռուսաստան, հայաստան, ադրբիջանը երակողում այ այդ հայտարարությունների պայմանավորվածությունների շրջանակներում 2020-2022 թվականներին։ Որ շրջանակներում։ Նոյեմբերի 9-ի 2020 թվի փաստաթուղթը չի աշխատում։ Այս ի՞նչ պայմանավորվածություններ կապված այդ փաստաթղթերի հետ։ Ռուսաստանն էլ ասում է, է չէ, այս պայմանավորվածությունները այս Երակոմ համաձայնությունների շրջանակներում են։ Այդ երեկվա համատեղ հայտարարությունը Հայաստանի ու Ադրբեջանի գերիների փոխանակման հարցով, այլ նախաձեռնություններով հայ-ադրբեջանական։ Այս ամենը մեկը ուզում եյի ասել, որ մենք կանգ էթ պրոցեսսը а եւ դուք գիտեք որ երիակողմ հանձնաժողովը փող վարչապետների մակարդակով էլ ոչ մի բան չի անում չի ստացվում քանի որ տրանսպորտային կոմունիկացիոն այդ երիակողմ հանձնաժողովը հայաստան-ադրբեջան-ռուսաստան փող վարչապետների մակարդակով էլ ոչ մի բան չի հասնում քանի որ մեզանից բանջում են մի չান্সկներ էքստերիտorial զիջումներ parzay հայաստանի կառավարությունը հերույ է իրանց ուղարկում հա դալիկո վասել այդ, այդ Ու ես անկեղծ եզասան, եթե որ ես երեք էր կառտացի Էրդողանի եւ Ռուսաստանի այս ձեւի արձագանքել սպասում եի ինչ կասի Ադերբիջանը։ Ուրեմն մենք հասկանում ենք, որ Երևան համատեղ հայտարարության հաջողությունը դա զուտ միացաննակների եւ ռեեվրոմիության ողջ ճանշունն է Ալիեվի վրա։ Ու բարձ է որ

Բայց եթե դուք ամեն ինչ պետք է տակ։ Պարզ է, ոչ մի բան չի ստացվում, բայց շատ կարևոր է դա ուսումնասիրել։ Ինքը ասեց՝ ԵվրոՆյուսին այդ մեսեջը ուղարկված չէ Ադրբեջանիին կամ Հայաստանիին, ուղարկված է աշխարին։ Ինքը ասում է՝ նայեք ուշադիր, հիմա վերլուծենք։ Այդ ԵվրոՆյուս ինտերվյուի ժամանակ ԵվրոՆյուսին ինքը ասում է։ Ես դրամադրված է բավական օպտիմիստիկորեն, լավատեսորեն, որ մենք կարող ենք հասնել նույնիսկ ्तारվա վերջը ստորագրել։ Ինքը խոսում է խաղուցան պայմանագրի կամ համաձայնագրի մասին։ Դուք գիտեք որ 2 անգամ մենք Հայաստանի հետ փոխանակեցինք մեր առաջարկությունները, մեր առաջարկները տվեցինք իրար, ու ինքան ասում է այդ նախագիծը խաղուցան պայմանագրի կամ համաձայնագրի մեջ Ադրբեջանը պատրաստեցին ու ուղարկեցին Հայաստանին։ Նու ես կասկածում եմ, որ այդ նախագիծը իրանք միայնակ են պատրաստել, կասկածի ես ունեմ դա Թուրքիայի ու Ռուսաստանի հետ էր պատրաստված, բայց ինքը հիմա Իրանն է այդ ամենին չվերագրում։ Բացի դրանից Հայաստանի լումածտեղ կա այդ մեծ process-ը կանոն, չէ՞։ Բայց ինքը Իրանն է վերագրում։ Էդիes դիտեմ են չի, բայց որ աշխարհին ցույց տալ որ էթնիկ զտում չկա, սանկցիա դի է կուզում կիրառել։ Ինքը սանկցիանից ուզումա Պաղեստին։ Ու ինքը አስ մի վés անգամ փոխանակում եղելա, վերջի անգամ մեկ սեպտեմբերի 11-ին ուղարկեցին Հայաստանում, բայց պատասխան ստացանք մի քանի օր առաջ։ То есть հայերը ареստականորեն ձգձգում են այդ process-ը։ Հիմա ասում եմ օպտիմիզմ ավելի քիչ է, բայց բայց մենք պատրաստ ենք գնալ այդ ճանապարհով։ Ինքը ասում է, բայց այնուամենայնիվ ժամկետները կարևոր չի։ Ինքը ասում է, ծրագրում ինչ ա նախատեսում, այ այդ խաղացան պայմանագրում օրակարգում ինչը պետք է մտնի։ Այդ է ասում կարևոր։ Ну ի՞նչ է, პარզը, բովանդակությունը փաստաթղթի ավելի կարևոր է, քան ցրի նույնիսկ ժամկետները։ Միջներս ես համարում եմ ժամկետներն են կարևորը։ Ինքը ասում է. այդ օրակարգը երկու կողմինն էլ շատ կարևոր է։ Ինչ օրակարգով պետությունները գնում են։ Նու տարական ճշմարտություն։ Ու ինքը ասում է, քանի որ էթնիկ զտման yentharkvela Azerbayjana, okupatsiyayin yentharkvela Azerbayjana, 1 million Azerbayjanatsi deportatsiyayi yentharkvetsin Hayastani karabavorutsank koghmits. Naayk? Nakhinumen kran ginch en asum. Ha, 1 million Azerbayjanatsi kam 600 hazar Azerbayjanatsi hanumein ner taratskits Hayastana yev alivar, bats Այպես ուղջ են ասում որ դեպորտացիա արվել է հայաստանի կառավարության կողմից օկուպացիա եղել է եւ եղել է էթնիկ զտում անկեղծ ասած ես ձեւի մեհադրանքն էլ ես վախուց չեմ լսել որ իրանք հնչեցնեն մեր կառավարությունը պատարավոր է պատասխանել այդ հարցերին իրող մենք դեպորտացիա յենտարկել ենք ադրբաջանցիներ թե ոչ իրող այդ թիվը 1 միլիոնա թե ոչ որտեղից թվերը վերցնում են նեգամ issues-ը խορդում է դուք հիշում եք Ղարաբաղյան առաջի պատերազմի ժամանակ 90-ական թվերին Ղարաբաղի շուրջ 7 շրջանների շուրջ իրօք գնում էին պատերազմական գործողություններ Ղարաբաղի հայերը պայքարում էին կռվում էին քանի որ ադրբիջանը որոշեց հայաթափել լեռնային Ղարաբաղը ու քանի որ պատերազմական գործողություններ ոչ միայն Ղարաբաղում Ղարաբաղի շուրջ էին իրօք ադրբիջանցի փաշտական կամ ներքին տեղաշարժված մարդկանց թիվը կար բավական մեծ էր տարբեր գնահատակներով քես միլիոններ բայց առաջինը 1 միլիոն գործից վերցրեց Ալիևի թիվը երկրորդը դա հայաստանի կառավարության քայլերը չէին դա ինքնապաշտպան ուժեր էին Ղարաբաղի որոնք այո հայաստանից կամաբորները աջակցում էին իրենց հայրենակիցներին որտեղից են մոգոնում այդ տերմինները։ Ձեր կառավարությունը պատարար է պատասխանել, իրանք չունի, չի պատասխանում։ Հետո 1 միլիոն որտեղից վերցրեցին։ Ու սահուն այս process-ը Ղարաբաղի շուրջ, իրանք տարածում են Հայաստանի վրա։ Իրանը ասում են, չէ, Հայաստանից են հանել։ Կանի որ շատ ու շատ մտիկ այդ նյուանսները չգիտեն, որ իրօք փահստական ադաբիջանցի կային, բայց Լեռնային Ղարաբաղի տարածքների շուրջ էр, դա։ Էդ ոչ մի կապ չունի Հայաստանի տարածքի հետ։ Հայաստանից փախստական, ադրբեջանցի կամ դեպորտացված ադրբեջանցի ադարբիջանց, չկա այս ձևի հասկացում։ Մակ դիմենք, մակը դες կպատասխանի։ Ուինքը ասում է սախ տարածքը ոչնչացրել են 15000 քառակուսի կիլոմետր ինչո՞վ թպերը կրակում տասնհինգ հազար քառակոսի կիլոմետր տարածք ամայացել է, ոչ մի բան չեն մնացել, ոչ ինչացրել են Պարտա բորիի መንպետությունը։ Ինչա մեր, ինչ մեր կառավարությունը 90-ական թվերի մտել է Ադրբեջանի տարածք, մեր բանակը ինչի մասին է խոսքը, տարական ստեղ աղավաղում է գնում։ Շատ վտանգավոր մեսիջներ են մյուսը ասում է բայց այնուամենայնիվ ինչքան էլ վատություն չնա արի Հայաս, հայաստանի կառավարությունը մենք ասում ենք առաջարկեցին խաղաղության պայմանագիր ստորագրել եւ սկսել աշխատանք դելիմիտացիայի հետ կապված ես հարց եմ տarris մեր կառավարությանը իրոք Իրանք են առաջարկել առաջինը նայ վայքին դելիմիտացի ինչքան հիշում են անընդհատ մեր կառավարությունը ամեն ինչի պատրաստներ է անընդհատ ասում են մենք պատրաստ ենք դելիմիտացի այդ դեմարկացիայի պատրաստ ենք խաղաղության պայմանագիր կնքել ուրեմն արձագանքի է սեքալիև ասումა որ ինքնն է առաջարկել նայեք ինչ ցինիկա խոսում ալիևը ինքը ասում է այդ պայից հետո երբ որ այդ փաթեթը կապված Ղարաբաղի հարցի այդ փակված է Հայաստանը կգնա ավելի պատրաստական կլինի այս քաղաղության պայմանագրի է ստորագրել։ Չի አስկացն։ Դա իսկ ասում է էթնիկ զտումից հետո, եւ որը լայերը չկան, այդ խնդիրը չկա, ավելի հեշտ Հայաստանի կառավարությունը կգնա ինչ որ զիջումների, ինչ որ բանակցությունների։ Ուր ասում է մենք վերականգնեցինք մեր ինքնավարությունը, մենք լիկվիդացրեցինք սեպարատիստական ռեժիմը Ղարաբաղում ինքնասومة այդ գլխավոր գործոններ, որը խանգարում էր Հայաստանին ստորագրել պայմանագիր։ Ու հիմա ավելի համարցակ Հայաստանը կընդնան բանակցությունների։ Այդպես ես ասեցի, այդպես Սադրիջ նախադասություններ։ Ես ասում եմ, կառավարությունը պարտավոր է կետ առ կետ բոլոր այդ թեզերի Ալիևի պատասխանել։ Դա ձեր պարտականությունն է հարգելի կառավարության անդամներ այս ֆոնի վրա որ երեք համատեղ հայտարարություններ բավական դրական ֆոն ստեղծվեց բանակցային process-ի համար աշխարհը ամբողջ աշխարհ արձագանքեց ես դես ասում եի արձագանքի մասին եվրոմիոցան միացաննանգների Թուրքիայի բայց эс է դիշերբա ընդհացքում միացավ շնորհավորեց հայաստանի ու ադրբիջանի այս դրական տենդենսների այս փոխանակման մեջ գերիների փոխանակման հարցով այս դրականը դեպի ավելի վստահելի մտնոլորտ ստեղծելու այս դրականը արձագանքեցին առանձին Ֆրանսիան, առանձին Շվեցիան, առանձին Մեծ Բրիտանիան, այս մեծ, բրիտան, մեծ աղմուկի աշխարհով մեկ գնում դրա մասին։ Ու այս ֆոնի վրա เอซերի อินเทอร์วิวը աշադիր բոլորը կկարդան, աշադիր կը լսեն ինչ ասաց Ալիևը ու մենք պարտավոր ենք բոլոր ստերին պատասխանել։ Հայաստանի կառավարության համար Լեռնային Ղարաբաղի հարցը կյանքում չի եղե խոչընդոտ ստորագրել Ադրբեջանի պաշտատուղթ։ Եթե Ադրբեջանը ճանաչում է իրավունքները հայերի Լեռնային Ղարաբաղի, եթե ճանաչում է իրանց անվտանգությունը որ պետք է ապա ուվի։ Եթե դա ճանաչում են, ի՞նչ խնդրումներ մեր կառավարությունը ստորագրել։ Բայց ինքը էլ է ստում է, ինքը ասում է, ջե, դա էլ խոչընդոտը, չեն կարող ստորագրել։ Հիմա, քանի որ մենք լուծեցինք այդ հարցը, քշեցինք այերին։ Հիմա թող ստորագրի Հայաստանը։ Ինքը ասեց, մենք կուսունասիրենք այս վերջի առաջարկությունները Հայաստանի ու կպատասխանենք։ Մենք ունենք աշխատանքային մակարդակի կոնտակտներ Հայերի հետ տարբեր աշտոնիաների մակարդակով ինքը ասեց տարբեր խողովակներով ու ինքը ասեց այլ ընտրանք խաղացան չկա։ Նու այդ ստանդարտ խոսքերը ասում որ աշխարհասի չէ, տեսակ ինքը ուզում է խաղացում։ ու ինքը ասում է՝ ված կլինի եթե խաղացան պայմանագիր կամ համաձայնագիր չստորագրվի, ռեգիոնի ա, համար ված կլինի։ Գիտեք տարական ճշմարտություններն էլ գծում է դաշտ որ մարդիկ ասեն դե տեսակ ինքը ուզում է խաղացուն մի գուցե հայերը չեն ուզում։ Ա ու նայեք ինչ ասում։ Մենք ուզում ենք, որ Հայաստանը ոչ այսօր, ոչ էլ ապագայում մեր տարածքային ապահովչականությունը կասկածի տակ չդնել։ Ու հրաժարվել ցանկացած տարածքային նկարտումների Ադրբեջանի նկատմամբ։ Ցանկացածը ո՞րն է ամբողջությամբ բրաժարվի։ Ես գիտեմ, ինքը ի՞նչ նկատի ունի։ Որ անկլավները մերն են, պետք է տակ։ Այն տարածքները, որ մենք գրավել ենք դեպի Գերմոք հասանք, Սոտկում, Սեբլջերում, այդ մերն է, մենք համառում ենք ոչ մի նկրտումներ չունենակ։ Էսա ասում։ Ես լեզուն դիվանագիտական լավ եմ հասկանում, բացի դրանից ալիևի քակական լեզուն լավ եմ հասկանում։ Ու կարաբարոցն ասում եմ, ուշադիր հետևեք բոլոր այդ կետերին ճարտարապետ պատասխանեն հիմնավորված առանց էմոցիաների։ Ինքը ասում է, էսի վերջի 3 տարիա անընդհատ Հայաստանը ուզում է, ուզում են խաղուցան պայմանագրի մեջ մցնել Լեռնային Ղարաբաղի հարցը։ Ինչ chess զարմանում։ Հա, շատ կարևոր հարց է մեզ համար։ Եղելա ու կմնա դրա համար այո Հայաստանը ուզում են մցներ որ դուք ունեք պարտավորություններ լեռնային Ղարաբաղի արչեվի ինչ էստեղ լոլո քարթու Բայց ինքը ասումա չէ այդ սխալա որ մի չա մտում են մեր ներիքին գործն է այդ գիծը որ այդ մերներիքին գործն է լեռնային Ղարաբաղի հարցը ինչի է այդ գիծը ինքը մցսրեց քանի որ մենք դա դաթարեցրեցինք պահանջել լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի հարգումը Մենք իհսում ենք անցանք գնացին զիջման հայաստանի կառավարությունն ասեց՝ լավ մենք ինքնորոշման իրավունքը չենք պահանջում պահանջում ենք որ հարգեք իրավունքները եւ անվտանգությունը լեռնային կարաբախի ու դալի է բունցունեց այդպես որ այո եթե ինքնորոշում սկզբուբ չկա ուրեմն դա ներքին գործն է մեր ու մենք ասում ենք ներքին գործերի մենք միչ միք միչամտի այ մենք քշեցինք հայերին այդ մեր մեր ներքին գործն է Հիմա Միացյալ ազգերի եւ Եվրոմիոսյոուն ի՞նչ են ասում։ Ոչ, Ալիև, այդքո ներքին գործը չի։ Մենք հիմա սանկցիաները պատրաստենք ու կկիրառենք ու սկսեցինք կիրառեն, եթե դու խաղաղության չգնաս։ Հիմա Ալիևը համաձայնվեց ինչ որ հումանիտար Ոնտուն եք, որ դա ներքին գործն է Ադրբեջանի։ Ինքս ասում այո, մենք կճանաչենք հայերին Ադրբեջանում որպես ազգային փոքրամասություն, կթողնենք, որ իրանք վերադառնան Լեռնային Ղարաբաղ։ Բայց այդ դեպքում պետք է սիմետրիկ լինի։ Դուք դեպորտացիա արեցիք 300.000 ադրբեջանցի Հայաստանից Պետք է Իրանը վերադառնան, Իրանք իրավունքները հարգեն, այդ պարիտետային բանով մենք կգնանք։ Ուստի ես ուզում եմ մեկ բան ասել։ Այդ թեզը, որ ադրբիջանցիներին քշեցին Հայաստանից, անփորձ մեռ բանակցողները խոհեցին, որ մտնի օրակարգ։ Ես գիտեմ, որ Հայաստանը հանում է օրակարգից դա, դա ողջունում են, բայց երբ որ մտավ դա, դա անפורծսան աստեր։ Անפורծությունից էլ գալիս։ Առաջի անգամ, երբ որ Ալիև դա ասաց երկու տարի առաջ, պետք էր ասել՝ դու ամհետությունը էլ չասես։ Քանի որ փախստական ադրբիջանցի Հայաստանից չկա։ Այդ ամ գրագետ պետք է լինես, որ այդպես մտածես։ Հազի դավաճան պետք է լինես, որ այդպես մտածես։ Հիշեք։ Մարդիկ պետք է հիշեն Շարման ժամանակ Սունգայի շարժումը, որը սկսվեց Ադրբեջանը պատասխանեց Սունգայի թով, Բաքվով, Կիրավաբադի ջարդերով։ Ադրբեջանցիք այդպես նորմալ ապրում էին։ Այո, շատ լարված էր վիճակը, երբ որ 350.000 հազար փախստական բաթվից եկան Հայաստան, շատ լարված էր վիճակը բլաքսը ոչ ոչ չեր կոտորում ադրբջանցիներին շատերը բնակարանները փոխանակեցին ես հատուկտա ուզում եմ նշել ու դա ֆիքսվաց է դա հեշտ է բարձացնել այդ փաստաթղթեր ուրեմն դա ցույց է որ հայաստանից հանեցին ադրբջանցիներին ավելին ցույց է այդ տիպը 300000 նայեք ալիբա ինչ ասում հանեցին 300000 ադրբջանցի ու գնաց ասեց գնաց հիմա ես հատուկ ձեր քաթեր իմ youtube-յան ալիքի ստեփան գրիգորյան youtube-ն ալիքի լսողների ակտիվ մասնակիցողների հարգելով ձեզ մտա գտա նյութեր սովետական միության ժամանակվա վերջի մարտահարի 1989 թիվ 91 թիվ + վեց սովետական միությունը վերջի մարտահարը 1989 թիվ պաշտոնական թիվ 84 հազարը դարբեջանցի ապրում էր հայաստանում ինչով է շարժվում որտեղ է վերցնում այդ 300 հազարը ալիևը չէ՞ պաշտոնական թվերից մենք պետք բրդենք, մենք, են, է փոճից բռնենք մենք չեն կարող օթից թիվ տալ հայերը 390 հազար հայ ապրումեր ադրբիջանում նորից կը կնում են 84000 ադրբիջանցի հայաստանում երապրում միջև սովետական միության փլուզումը 84000 հայեր միջով սովետական փլուզումը 390.000 ու այդ 3390.000-ը չէին մտնում Ղարաբաղի հայերը։ Ա դու գիտեք, երբ որ մարտահար առս կացվում էր հանրապետությունները ինքնավար հանրապետությունները Նախիջևանը կամ ինքնավար մարզը Լեռնային Ղարաբաղը իրանց թվերը առանձին էին տալիս։ Պատկերացնու՞մ եք 84.000 ու 390000 ու մյուս նախադասությունը որ Ալիև արում է, ապշեցուցիչ է։ Ինքը ասում է, որ ինքը ասում է, որ Ադրբեջանում Ադրբեջանում հայերը ապրող, ավելինքի չեն, քան թե Հայաստանում ադրբեջանցիք։ Լկտի суд 84000-ը ու 390000-ը ուղիղ 4 անգամ ավելի շատ են հայերը։ 4-սուն քես անգամ շահերը ապրում Ադրբեջանում, համեմատ Հայաստանում։ Դուք պարտավոր եք պատասխանել կառավարություն, այդ թվերը հանեք, պատասխանեք, այդ անպայման, այդ սուտա ամբողջը։ Ու եդ, ոչ թե Նիկոլ Փաշինյանի ինտերվյուի տեսկով պետք է դառնի, ոչ։ Արգորտախարառությունը հանգամանալից վերլուծում է Ալիևի ասածը ու քոལ་ արքայլ պատասխանում է մեր աչքի արժը ֆալսիֆիկացիա է գնում պատմության։ Մեր հայ ժողովրդի ադրբեջանում ապրում են 5 միլիոնից ավել ադրբեջան հայեր ադրբեջանում։ Միչև Սումգայթի ջարդերը, 5 միլիոնից ավել։ Միայն Բուն ադրբեջանում ապրում են 390.000 հայ։ Բայց Ալիև ասում է, 300 ադրբեջանցի է ապրում փոխանակ ASCII 84.000։ 300.000 ադրբեջանցի, ու այդտիվ ավելի մեծը հայերի թվից, ովքեր ապրում էին Ադրբեջանում։ Դեс ինքը մեր ամբողջ գույքը, եկեղեցիները, ամբողջ մեր սեփականությունը հայ ժողովրդի Ադրբեջանում նսեմացվում է։ ասում է, չկա են՝ չկային հայեր։ Եթե չկային հայեր, էդ բոլորը մենք կորցնում ենք ոչ մի այդ լեռնային Ղարաբաղում։ Հայկական եկեղեցին կանգնած է Բաքվի կենտրոնում, Քիրավաբադի կենտրոնում։ Այն ժամանակ այն ժամանակ էս հիմա Գյանջայ է այն ժամանակ Ղերավաբադ էր ու իգ ասում ումենակ եթե լինի փոխադարձ հարգանք ազգերի փոքրամասնության նկատմամբ նոր բանակ ենք նորից կը քննում եմ ադրբիջանցի փախստական հայաստանի չկա ես չեմ ասում որ 10 հոգի չեն կարող վերադառնան բայց ինքը իր սեփականությունը կամ ծախեց որիդական կամ փոխանակեց հայհետ որը բաքվի կենտրոնում էր ապրում հիմա massisi ադրբիջանցին բաքվի կենտրոնի հետ փոխանակեց շահեց 5 անգամ գնի մեջ ու հիմա լիրա դասում են վերադարձրեք իրա տունը տվեք ան այդ այդ բաներ են հասկանում եմ դա պատմուսան աղավաղումն է դա պատմուսան ֆալսիֆիկացիա է Այս հարցը իա ինքը բարձացնում։ Միացյալ Նահանգները ու Եվրոմիությունը պահանջում են, որ հայերը վերադառնան, ադրբիջանը համաձայնվի, որ միջազգային խաղապահ ուժեր լինեն, ոչ թե ռուս խաղապանները, ովքեր հանեցին հայերին ադրբիջանցիների միջից։ Որ լինեն այնտեղ խաղապաներ՝ տարբեր ազգերի խաղապաներ բաս ազգաբաներ ու Ալիևը դրան պատասխանում է հա բայց այս դեպքում ադերբիջանցիներին բեբերեք հայաստան Ձեզտա փաստորեն Ալիևը դնում է նախապայմաններ կոշտ մեր արճիվ հրաժարվել մեր ինքնությունից լեռնային Ղարաբաղի հայերի ինքնությունից հրաժարվել մեր հայաստանի իրողություններից օրենքներից Ո՞չ ոք իրանք չունի գալ Հայաստան, եթե դրա համար հիմք չկա։ Մենք բաց երկիր ենք, թող մարդիկ գան tourist-ների պես, թող tourist-ները գան, ոչ մի խնդիրի այստեղ չեմ տեսնում։ Եթե նորմալացնենք հարաբերությունները Ադրբեջանցիների հետ, ինչի՞ չգան Ադրբեջանցիստեղ ու հայը չմտնի Բաքու, նորմալ է դա։ Բայց երբ որ մարտը պետությունը դնում է պահանջ սեփական սան հետ կապված վերականգնել ինչ որ իրամունքներ, ինչ որ մարդկանց դու պետք է նայես, այդ մարդիկ քշվել են Հայաստանում, թե ոչ։ Չէ, ոչ չեն քշվել։ Մակով, Մակով, Բաքվի հայերը ճանաչված են փախստական, որ իրանք փախել են։ Մոտավորապես 350.000 մարդ Բաքվից։ Այդ տվյալները կա եւ մետմոտ եւ Մակում, բայց որ ադաբաջանցիկ փախել են Հայաստանից, չկա այս դեպիալ մակում։ Ինքա ultimatum-ի դնում Ղարաբաղի հայերը կարող են վերադառնալ, եթե ունթունեն քաղաքացիություն ադրբիջանի ու ասումա չ հողում անեն, որ իրանք լեռնային Ղարաբաղից են։ Ուզումա ֆալսիֆիկացնել պատմությունը։ Որը մեն լեռնային Ղարաբաղում ապրել են հայերը հազար տարիներով։ Որը մեն լեռնային Ղարաբաղում հայերը ապրել են նաև սովետական միության ժամանակ ու դերակաշրոխ մեծ amassնությունը։ Լեռնային Ղարաբաղը եղելը որպես անբաժանելի մաս Հայաստանի 2018 1918-ից մինչև 20-րդ դարի անկախության ժամանակ Հայաստանի։ Լեռնային Ղարաբաղը ազգերի լիգայով ճանաչված անբաժանելի մաս Հայաստանի։ Լեռնային Ղարաբաղը ուներ ինքնավարություն Սովետական Միության Ադրբեջանի մեջ, Սովետական Սոցիալիստական Ադրբեջանի մեջ։ Ուրեմն <th> պատմությունը չի <ýxi> <ýxi> աղավավի Ալիևը։ Այդ բոլոր հարցերին պետք է պատասխանի մեր կառավարությունը, անպայման, ուրեմն շնորհակալություն ուշադրության համար։ Լուրջ զարգացումներ են կան դրական տենդենցներ, բայց կան վտանգներ։ Ալիևը հետ չի կան գնի այդպես հեշտ։ Ուստի շատ կարևոր է դիվանագիտական, քաղաքական ճաշգրիպ աշխատանք։ Խնդրում եմ բաշնորթակվեք։ Դա շատ կարևոր է կա մեր էֆեկտիվ աշխատանքի համար։